which is an architectural marvel, needless to say. The legend has it that the druids hid all the innumerable treasures, the pagan treasures, not far from the temple. And the last druid left a message, which said, what the hell is going on? Garni, tachat! Hyurein ugaytsek Garnu tachar. Please. Շնորհակալ եմ, բարեկամս, դու մեր կյանքը փրկեցիր. Իսկ ինչ էր պատահել? Փաման բանը չհասկացանք, մեր բրուգվայ հայրիկ. Եկելիք հայրենիք են մեր կարոտը խելոք կարնիք, մեր կալլա էտ մարդիկ զինված սկսեցին մեզի հետապնդել։ Հեմի ժայլոս ես վաճականն եմ, այսիկա իմ քույրն է Օպսաննան։ Բիենվենիդա ալա պատրիյա, բեյա։ Քույրս, կիչեքումա խուլ է։ Համե? Ցավում եմ, բայց ոչինչ, ես նրա հետ խոսեմ իր լեզվով։ Ich war dann der Löschel. Զարմանալի երկիր է Հայաստանը։ Շատ աղբոր է, շատ բնությունը, շատ քեղեցիկ է։ Բնությունը դեռ մի կողմ, միայն այստեղ կարող է խուլ ու դանդալոշ ուրուգվայ կինը դառնալ ոստիկանության լեյտենանտ։ Խնդրեմ, լեյտենանտ Աբրահամյան։ Իսկ դուք Իսկ ես շարունակեմ ամեն դեպքում մնալ Ուրուգվայա հայ։ Կինոդարան, նոր, հասանելի, շատ հարմար և սպասված application բոլորի համար։ Ամենասպասված ֆիլմերն ու սիրված նախագծերն այստեղ են։ Հեռու մի փնտրեք։ Կինոդարան